Հայաստանի Հանրապետության նախագահի Մոսկվայում հնչեցրած հայտարարությունը խիստ բուրըն արձագանք ստացավ թե Հայաստանի քաղաքական ուժերի և թե Եվրոպացի մի շարք պաշտոնյաների կողմից։ Եվրոպայում հայտարարեցին, որ Հայաստանը գնալով այս քայլին վտանգում է Եվրոպայի հետ համագործակցությունը միաժամանակ ակնկալելով պաշտոնական Երևանի ուղղակի բացատրությունները։ Ներքաղաքական դաշտում էլ փորձում էին հարցի առնչության պարզաբանումներ ստանալ երկրի արտաքին քաղաքականության համար պատասխանատու կառույցներից։ Այս ոչ այնքան հասկանալի իրավիճակում հնչում են տարբեր գնահատականներ ու կարծիքներ։ Երկրի վարչապետը եվրոպական մամուլի էջերում հայտարարում էր, որ Հայաստանը չի կարող մաքսային միության անդամ լինել, որովհետև չունի ընդհանուր սահման ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև մաքսային միության մեջ մտնող որևիցե պետության հետ, ապա հիմա ինձ շատ հետաքրքրում է, իսկ հիմա ինչու ստորագրվեց այդ համաձայնագիրը։ Ստացվում է շատ պարզ բացատրություն, որ Ռուսաստանի հետ ենք, որովհետև ռազմավարական դաշնակիցներ ենք, որովհետև մեր սահմանների անվտանգության ապահովումը դրել ենք Ռուսաստանի վրա։ Ինչ կանով է դա ճիշտ և ինչ կանով է դա էֆեկտիվ, սա արդեն վիճելի հարց է։ Այս պայմանագրի ստորագրումով վերջ տրվեց Հայաստանի կոմպլեմենտար քաղաքականությանը, որը մենք ուրեմն վարում ենք երկար տարիներ և դրանով հպարտանում ենք, որ Հայաստանը և հավասար հարաբերություններ ունի Եվրամիության ԱՄՆ-ի հետ և հավասար հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ։ Ինչքանով է հնարավոր համատեղել Հայաստանի տնտեսական քաղաքականությունը և ինչ տնտեսական առավելություն կտա այդ միությունը, եթե այնուամենայնիվ հաջողվի համոզել Բրյուսելին, որ Հայաստանի արտաքին քաղաքական գերակայություններում եվրոպական կառույցների հետ համագործակցությունը չի զիջում ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ փոխգործակցությանը։ Նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը հայտարարեց, որ Հայաստանը համաձայն է շարունակել և կշարունակի ուրեմն բանակցությունները Եվրամիության հետ և ցանկություն ունի ստորագրելու Վիլնյուսում ասոցացման մասին համաձայնագիրը։ Սա արդեն մեծ հարց է, իսկ Եվրամիությունը կհամաձայնվի, որ Հայաստանը ստորագրի, թե չէ։ Մենք չգիտենք էլ, այդ Եվրասիական միություն կոչված է, ինչ է ինձ ներկայացնելու, ինչ տիպ ինգերակցություն է դա լինելու։ Դա սովետական միության վերականգնման, ասենք, փորձ է, տեսակ է։ Ես դեմ էի, որ Հայաստանը որևիցե մի կողմի հետ որևիցե համաձայնագիր ստորագրեր, որովհետև ոչ Ռուսաստանի կողմից Հայաստանը որևիցե բան տեսել է մեծ մասշտաբների և կտեսի, ոչ էլ Եվրամիության կողմից։ Եվրոպան ինչքան էլ վատն է, բայց մեր բոլոր բարեփոխումները և տնտեսության մեջ, և կրթական, և մյուս ոլորտներում միտված են եվրոպական չափանիշներին ու արժեքներին։ Մեզ համար այստեղ կարևորն էր բացասանների առկայությունը, բայց պետք է նշեմ, որ Եվրամիությունը չի կարող Թուրքիային պարտադրել սահմանները բացել, որովհետև նախ Եվրամիություն Թուրքիա բանակցությունների կիզակետում այդ հարցը նույնիսկ չի է քննարկվում, իսկ ինչ վերաբերվում է առևտրին, ապա պետք է նշեմ, որ այո, այսօրվա դրությամբ Հայաստանի առաջին գործընկերը դա Եվրամիությունն է, ինչ շատ տարօրինակ է, ունենալով ստրատեգիական գործընկեր Ռուսաստանը, մեր առևտրաշրջանառությունը ավելի շատ Եվրամիության երկրները դե կարող է այս պարագայում որևիցե փոփոխություն լինի։ Խոսելով Հայաստանի նկատմամբ կիրառված հնարավոր ճնշումների մասին, քաղաքագետները նշում են, որ դրանք հիմնականում կարող են պայմանավորված լինել անվտանգության խնդիրներով և որ առաջնային է Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման հարցում ռուսական կողմի ունեցած առաջնային դերակատարմամբ։ Շատ եվրոպացի և ամերիկացի քաղաքագետներ գտնում են, որ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի չլուծումը համապատասխանում է լիովի Ռուսաստանի արտաքին շահերին Հարավային Կովկասում, այսինքն տակ պահելով կոնֆլիկտը Ռուսաստանը անընդհատ իր ձեռքում է պահում տարածաշրջանը։ Հայաստանի հետ առնչվող ցանկացած քաղաքական տնտեսական հարաբերության ենթատեքստում կա Ղարաբաղի խնդրի շարարկում։ Հիմա եթե մենք տեսնում ենք, որ մի կողմը շարարկում է, բայց ոչ մի կերպ չենք ուզում տեսնել, որ մյուս կողմն էլ է շահարկում, սա արդեն այլ խնդիր է, բնականաբար պետք է շահարկի, որովհետև Ռուսաստանը Միսկի խմբի համանախագահ երկրներից մեկն է, այսինքն պատասխանատվություն է կրում կոնֆլիկտի լուծման առումով։ Նազելի Ադվակյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։